Պարոն Ալեքսանյան, երբ որ վերջերս իմ քայլի խմբակցությունը որոշ պատգամներ լքեցին, դուք մի գիրառման հանդես եկա, որում համեմատեցիք նրանց Նիկոլ Փաշինյանի ուսապարկի հետ։ Հիմա հարցս հետևյալն է, դուք ինքներդ ձեզ Նիկոլ Փաշինյանի ուսապարկ համարում եք։ Ես այդ հարցին կարող էի պատասխանել մոտավորապես նույն տոնայնությամբ, բայց քանի որ այս հարցը շատ է շահարկվում, թույլ տվեք մեկ անգամ եւ ընդմիշտ փակել այս թեման, որովհետեւ իմ գրոտեսկային համեմատությունը վերաբերվել է մի պատգամավորի, ով դավաճանել է իր քաղաքական թիմին, դավաճանել է այն ընտրողներին, ովքեր իրեն ձայն էին տվել լինելու նեցուկ այս քաղաքական թիմին։ Եվ եթե ես դավաճանեմ իմ քաղաքական թիմին ու այն ընտրողներին, ովքեր ինձ ձայն են տվել եւ բերել ազգային ժողով, կարծում եմ նման գրոտեսկային համեմատությունը կներեք։ Տեղին կլինի նաեւ իմ նկատմամբ ու ցանկացածի նկատմամբ։ Քաղաքական դավաճանությունը եւս դավաճանություն է։ Ձեզ էլ մեղադրում են հայրենիքը դավաճանելու մեջ, ձեր թիմին, այսինքն ով է մեղադրում։ Տարիներ կթողեք ես պատասխանեմ, ես լսեցի։ Թույլ տվեք հիմա պատասխանեմ, կներեք դուք ինձ այդ դեպատի չեք։ Մեղադրողների մեծ մասը տարիներ շարունակ աչքի է ընկել նրանով, որ թալանել է Հայաստանի Հանրապետություն։ Ներողություն, դուք թույլ կտաք, ես շարունակեմ։ Դուք հարցը տվեցիք, ես կպատասխանեմ, եթե ունենաք այլ հարց, խնդրեմ։ Շարունակեք։ Տարիներ շարունակ աչքի է ընկել պետության թալանով, տարիներ շարունակ աչքի է ընկել բանակի թալանով։ Լկտիությունը այդ մարդկանց հասել է այն աստիճանի, որ ծաղրում են Հայաստանի Հանրապետության վարչապետին զինվորներին թարմ միրգ տալու համար, ասում են ելակով է բանակ պահում։ Եփած սորենով պիտի երևի պահեր։ Դուք տեսել եք այդ դավաճանության մեջ մեղադրողների դղյակները։ Վստահ եմ, որ տեսել եք, բոլորդ եք տեսել, այո։ Հազարավոր մարդկանց դղյակները չեք տեսել։ Հազարավոր մարդկանցը չեք տեսել, ներողություն։ Ներողություն։ Հրապարակում էին։ Ներողություն։ Ներողություն։ Այդ հազարավոր մարդկանց, ու կնդրանց ամբյոնի գործիչներինը առնվազն տեսել են։ Դղյակները չկարողացան բացահայտել, թե ինչպես են նրանք պարոն Ալեքսանյան ձեր բերել 3 տարի շարունակ։ Ներողություն, թույլ տվեք ասել, երբ որ 2018 թվականին իր վարչապետ դառնալու ընտրության ժամանակ ազգային ժողովում Սերժ Սարգսյանը հայտարարում էր, որ բանակցային գործընթացը փաստացի գտնվում է փակուղում։ Իսկ ինչ էր դրանից հետո տեղի ունենալու, ինչ պիտի դրանից հետո տեղի ունենար, եթե ոչ պատերազմ, եթե նա բաստացի ժառանգել էր փակողում գտնվող, թույլ տվեք, կներեք, խնդրում եմ, ամենայն հարգանքով ձեր նկատմամբ, թույլ տվեք, ես անկեղծ խնդրում եմ, դուք հայտ ներկայացրեք քաղաքական, մտեք քաղաքականություն, եկեք դեբատի, դուք խնդրում եմ, թողեք ես իմ մտքերն ավարտեմ։ Թիմի ղեկավարի հայտարարելիս շարունակ, տեսեք, փակուղին չի կարող երբեք հավեր շարունակվել, եւ բացի դրանից ես լինելով ազգային ժողովի ամենաերիտասարդ պատգամավորը կարծեմ, նաև ամենավերջինն եմ ավարտել ժամկետային ծառայությունս բանակում եւ ներեցեք ինձ, բայց ես շատ լավ եմ հիշում, թե ինչպես էին նախկինները պահում այն բանակը, որը պիտի պահեր մեր հողերը։ Ես շատ լավ եմ հիշում, թե ինչպես էինք մենք ինչ որ մարզական միջոցառումների գնալուց, մեքենաներով պալիգոն կոչվածը գնալուց, ժամերով կանգնում փողոցի մեջտեղ ու սպասում, որպեսզի այդ իրենց դալն ապրած մեքենաները վերջապես աշխատեն։ Ես շատ լավ եմ հիշում, թե ինչպես են այդ մարդիկ պահել բանակը, որը պետք է պահեր այդ հողերը։ Պարոն Ալեքսանյան, իրենք ասում են, մենք գող էինք, թալանչի էինք, զինվորի հացը գողանում ուտում էինք, բայց այդ տարածքները պահում էինք, ասում են, դուք եկաք կոռուպցիայի դեմ պայքարեցիք 100%-ով, բայց մեր պատմական, հա, մեր արյունով պահած հողերը, այսպես ձեր ված կառավարման արդյունքում անցավ թշնամուն։ Սա ինչպես կմեկնաբանեք։ Կատարյալ հիմարություն է, հատկապես եթե չեմ սխալվում, բանակում առանց մեկ օր ծառայելու փոխգնդապետի կոչում ստացած Արմեն Աշոտյանն էր վերջերս նման հայտարարությամբ հանդես եկել նաև, ինչը անձամբ համարում եմ
բղծություն բանակի նկատմամբ, եթե կուզեք։ Մեր թիմից շատերը, եթե նույնիսկ չեն ծառայել, ունեցել են օրենքով նախատեսված տարկետում, բայց լեկտիություն չեն ունեցել փոխգնդապետի կոչում ստանալու։ Այո, խոսում են։ Բանակից խոսելը ոչ ոք չի արգելում։ Ես էստեղ խոսում եմ նրա մասին, որ մարդը առանց բանակում մեկ օր ծառայելու ստացել է փոխգնդապետի կոչում, ու այո, ես դա համարում եմ բղծություն։ Լավ, ձեր վարչապետը առանց ծառայելու ասում էր, ես Գերագույն հրամանատարն եմ, հրամանատարական ունակությունների վրա չկասկածել։ Դուք չեք լսել ախեր։ Նարեկի, հարգեք, խնդրում եմ ձեր գործընկերոջը։ Դուք խոսում եք քաղաքական թիմի հետ։ Հարգեք, խնդրում եմ ձեր գործընկերոջը, խնդրում եմ, հարգեք ձեր գործընկերոջը, Նարեկ ջան, կրկնի հարցը։ Իմ հարցն այն է, որ ձեզ մեղադրում են գողերը կորցնելու մեջ, ասում են ճիշտ է, մենք թալանում ենք բանակը, զինվորի հաց ենք գողանում, բայց մենք կարող ենք կոռուպցիոներ ենք, բայց Շուշի պահող ենք, Հադրութ պահող ենք, դուք այս ինչ հակափաստարկներում եք։ Երբ որ 25 տարի շարունակ երկու հակամարտող փաստացի պետություններից մեկը ունենալով նավթադոլարներ, այո, նաև անձամբ խրված լինելով կոռուպցիայի մեջ, բայց միևնույն է, ունենալով անհամեմատ մեծ բյուջե, զինվել է ու զինել է իր բանակը, իսկ Հայաստանի Հանրապետությունում փաստացի տեղի է ունեցել բանակի թալան, բնականաբար այդ 25 տարիների արդյունքում գալու էր ու հասնելու էր ուժերի անհամադրելիության այնպիսի մի աստիճանի, որը բեկել 2.5 տարում մեզ ցավոք չի հաջողվել։ Ու այո, մենք մեղավոր ենք գուցե նրանում, որ 2.5 տարում մեզ չի հաջողվել բեկել այդ հարաբերակցությունը։ Բայց մենք էլ սուեր էինք գնում, որոնց հորդորները չէին աշխատում։ Սուերը, եթե իրենք մի քիչ ավելի շուտ գնեին, կամ էլ ավելի ժամանակակից սպառազինություն մի քիչ ավելի շուտ գնեին, կհասցնեինք նաև հրթիռներ ապահովել։ Բան Ալեքսանդր, խոսեցիք դղյակներից, 3 տարի է, ի՞նչ է կարել, որ այդ իմանանք այդ սարի գլխին գտնվող դղյակը։ Ապօրինի ձերբերված գույքի մասին օրենքն ենք ընդունել, որի մասով, ինչքան եթե չեմ սխալվում, այսօր կան բացված մի շարք գործեր։ Չկա դատարանում որևէ քննվող։ Դատարանում չկա, բայց կարծեմ վարույթում կան մի շարք գործեր։ Պան Ալեքսանյան, Արցախը, Արցախի մեծ մասը կորցնելու 5000-ից ավելի զոհ ունենալու ով է մեղավոր։ Բնականաբար հիմնական մեղքի բաժինը այն մարդկանցն է, ովքեր որ 25 տարի շարունակ առանց մի գրամ խղճի խայթի թալանել են, ներկայիս իշխանությունը մեղավոր է նրանում, որ 2.5 տարում չի կարողացել բեկել ուժերի այն հարաբերակցությունը, որը ձևավորվել էր նախկին ապիկար իշխանությունների շնորհիվ։ Շնորհակալություն։